հավասանին երկար ձեզ չեմ տեսել։ Շատ ուրախ եմ, որ մենք հավասում ենք, որ մենք գիտենք ինչ է քրիստոնեությունը, և եթե ոչինչ լինենք, Քրիստոսի զորեղ ձեռքը մեզ հաղթական ճանապարհով կտանի, նեղ, քարքարոտ, մի փոքր դուռ մեր առջև կբացի, բայց հավիտենական թագավորական դուռն է դա, որ մեր առջև պիտի բացվի ու մեզ Քրիստոսով վայելել պիտի տա Աստծո թագավորությունը։ Եղել եմ Սպիտակում, եղել եմ Վանաձորում, բոլորը ձեզ բարևներ են ուղարկում, և բոլորս իրար հանդեպ մի մեծ պատասխանատվություն ունենք։ Ուր գնում ես, միակ զգացողությունը, որ կա, այսօր քրիստոնեական աշխարհը լուրջ պատերազմի մեջ է, ովքեր արթուն են և զգաց կգտնվեն, կարող են դեռ իրենք հակահարված տալ իրենց թշնամուն, հավիտենական թշնամուն սատանային, ովքեր քնած են կամ անհոգ, կարող են իրենք ջախջախվել և անգամ մահացու վիրավորվել իրենց թշնամուց։ Այսօր եկեք կարդանք թագավորած գրքից պատմություն երկու թագավորների մասին։ Սա շատ նման է, եթե մենք այսօր մեզ քրիստոնյա ենք հրճակում և արդյոք ապրում ենք քրիստոնեությունը, ինչպես քրիստոնեությունը հիմնող Հիսուս Քրիստոսն է իրավետարանով ուզում, թե ուղակի մենք էլ քրիստոնյա անունը կրելով ապրում ենք այն, ինչ որ մենք ենք ուզում, և կկրենք այն չարաչար պատիժները, ինչ որ արդարության աստվածային օրենքը ոչ մեկին չի կարող հանդուրժել։ Երբեմն մենք շատ մի կարճ խոսք ենք ասում, Քրիստոսը սեր է, ում համար? Հավատով իր կողքը կանգնողների համար։ Բայց Քրիստոսը նույն Աստվածն է, երկինք ու երկիր արարող, նույն են Աստվածը, որ Մարգարեի բերանով ասաց, ես բարի Աստված եմ, սիրող Աստված եմ, ներողամիտ ու երկայնամիտ Աստված եմ, բայց իմ փառքը ուրիշին չտվող Աստված եմ։ Մենք պիտի հիշենք, Աստված մեր պատճառով չի փոխվի, մենք ենք, որ Աստծո պատճառով պիտի փոխվենք, և ես էլ պիտի խոստովանենք, մեր բոլոր փոփոխությունները ի բարին գործադրվելու են մեր հանդեպ։ Քրիստոսով կրած մեր բոլոր դրական փոփոխությունները մեզ դարձնելու են մարդ, այն մարդը, որ տիեզերք արարող Աստվածը իր ձեռքերով շինեց, իր կենթանության հոգին փչեց, և այդ մարդը սքանչելի էր, Աստծո պատկերն ուներ, Աստծո նման էր, ազատ կամք ուներ և անմեղ էր, բայց հետո ափսոս, հազար ափսոս, ափսոս մեր կյանքում էլ, որ մենք մեր ազատ կամքը առանց երկար բարակ մտածելու կարող ենք Աստծո կամքի օրենքի պատվիրանի հակառակ գործադրում անել և չարաչար պատժվել։ Աստված դժողքը ոչ մի մարդու համար չի սարքել։ Աստված դժողքը մեղքի հեղինակ Սատանայի համար է սարքել, բայց ցավալին այն է, որ շատ մարդիկ ազատ կամքով ընկերանում են հավիտենական թշնամուն և գնալու են այնտեղ, որտեղ նա է լինելու։ Այսօր կարդանք երրորդ թագավորացի 22 գրքից։ Անվամքոր և որդվո և հոգվուն ծրփո, ամեն։ Երեք տարի անցավ, ասորիների ու իսրայելի մեջտեղում պատերազմ չեղավ։ Երրորդ տարին Հուդայի հովսապատ թագավորը իսրայելի թագավորին գնաց։ Իսրայելի թագավորը իր ծառաներին ասաց.
Գիտեք, թե ռամով գաղադը մերն է, բայց մենք այն ասորիների թագավորի ձեռքից առնել չենք մտածում։ Եվ Հովսափաթին ասաց. Ինձ հետ ռամով գաղադ պատերազմելու կգնաս։ Հովսափաթը Իսրայելի թագավորին ասաց. Ես քո պես եմ, իմ ժողովուրդը քո ժողովրդի, և իմ ձիերը քո ձիերի պես են։ Հովսափաթը Իսրայելի թագավորին ասաց. Նախ տիրոջ խոսքը փնտրենք։ Իսրայելի թագավորը մարգարեներ հավաքեց, որոնք 400-ի չափ էին, ու անոնց հարցրեց. Ռամով Գաղադի վրա պատերազմելու գնամ, թե ետ կանգնեմ։ Նրանք ասացին. Գնա, քանի որ Տերը այն թագավորի ձեռքը պիտի տա։ Հովսափաթը ասաց. Այստեղ տիրոջ ուրիշ մարգարեթ չկա, որ նրան էլ հարցնենք։ Իսրայելի թագավորը Հովսափաթին ասաց. Մի ուրիշ մարդ էլ կա, որի միջոցով կարող ենք տիրոջը հարցնել, բայց ես նրան ատում եմ, քանի որ ինձ համար լավ մարգարեություն չի անում, հապավատը, նա Հեմլայի որդի Միքյան է։ Հովսափաթը ասաց. Թագավորը թող այդպես չխոսի։ Իսրայելի թագավորը մի ներքինի կանչեց ու ասաց. Հեմլայի որդի Միքյային շուտով այստեղ բեր։ Իսրայելի թագավորը և Հուդայի Հովսափաթ թագավորը Սամարիայի դռան առջևի հրապարակի վրա ամեն մեկը փառավոր զգեստներ հագած իր աթոռի վրա նստած էր ու բոլոր մարգարեները նրանց առջև մարգարեություն էին անում։ Քանանայի որդի Սեդեկյան իրեն երկաթե եղջյուրներ շինեց ու ասաց. Տերը այսպես է ասում. ասորիներին սրանցով պիտի խփես, մինչև որ նրանց բնաջին ջանես։ Բոլոր մարգարեներն էլ այնպես էին մարգարեանում ու ասում. Ռամով գաղած գնա ու հաջողություն պիտի ունենաս, և Տերը այն թագավորի ձեռքը պիտի տա։ Միքյային կանչելու գնացող մարդը խոսեց նրան ասելով. Ահա բոլոր մարգարեները մեկ բերանով թագավորի համար բարություն գուշակեցին։ Թող քո խոսքն էլ նրանց մեկի խոսքի պես լինի ու բարություն գուշակի։ Իսկ Միքյան ասաց. Տերը կենդանի է, որ Տերը ինձ ինչ որ ասի, այն պիտի խոսեմ։ Երբ նա թագավորին եկավ, թագավորը նրան ասաց. Ով Միքյա, ռամով գաղած պատերազմելու գնա, թե ետ կանգնեմ։ Նա ասաց նրան. Գնա ու հաջողություն պիտի ունենաս, և Տերը այն թագավորի ձեռքը պիտի տա։ Թագավորը ասաց. Մինչև քանի անգամ երթվեցնեմ քեզ, որպիսի տիրոջ անունով ճշմարիտը միայն ասես։ Նա էլ ասաց. Իսրայելը հովիվ չունեցող ոչ հարների պես լեռների վրա ցրված տեսավ։ Եվ Տերը ասաց. Սրանք տեր չունեն, ամեն մարդ խաղաղությամբ թող իր տունը դառնա։ Իսրայելի թագավորը Հովսափաթին ասաց. Քանզի չափեցի, թե նա ինձ համար լավ մարգարեություն չի անում, հապաղված է։ Միքյան ասաց, ուրեմն հիմա տիրոջ խոսքը լսիր։ Տերը իր աթոռի վրա նստած տեսա, և երկնքի բոլոր զորքերը նրա շուրջ բոլորը, աջ կողմ ու ձախ ձախ կողմը կանգնած էին։ Եվ Տերը ասաց, Ախաբին ով կարող է խաբել, որ ռամով գաղած երնի ու կորչի, և մեկը այսպես ու մյուսը այնպես ասաց, և մի ոգի ելավ ու տիրոջ առջև կանգնեց ու ասաց, նրան ետ կխափեն։ Ու Տերը ասաց նրան, ինչ միջոցով, նա ասաց, ելնեմ ու նրա բոլոր մարգարեների բերանը սուտ ոգի լինեմ։ Տերը նրան ասաց, դու պիտի խափես ու պիտի հաջողվես, գնա ու այնպես արա։ Եվ հիմա ահա Տերը այդ քո բոլոր մարգարեների բերանը սուտ ոգի է դրել, բայց Տերը քեզ համար չարիք խոսեց։ Այն ժամանակ Քանանայի որդի Սեդեկյան մոտեցավ, Միքյայի ծնոտին խփեց ու ասաց.
տիրոջ հոգին ինչպես իմ մոտից ելա ու քեզ հետ խոսել ու եկա։ Եվ Միքյան ասաց. Դու էլ պիտի տեսնես այն օրը, որ պահվելու համար սենյակից սենյակ պիտի մտնես։ Իսրայելի թագավորը ասաց. Միքյային առ և նրան Ամոն քաղաքապետի ու թագավորի որդի Հովասին տար ու ասա. Թագավորը այսպես է ասում. Սրան բանտը դրեք, մինչև որ ես խաղաղության դառնամ, նրան նեղության հացով և նեղության ջրով կերակրեք։ Եվ Միքյան ասաց, եթե խաղաղությամբ դառնաս, Տերը ինձանով խոսեց չի եղել ուրեմն։ Եվ ասաց, ով ժողովուրդներ, ամենդ լսեցեք։ Իսրայելի թագավորը և Հուդայի հովսաքած թագավորը Ռամոթ Գահազ ելան։ Իսրայելի թագավորը հովսաքածին ասաց, կերպարանքս պիտի փոխեմ ու այնպես պատերազմի պիտի մտնեմ, բայց դու փոխ հագուստն ու կերպարանքը հագուստը հագիր։ Իսրայելի թագավորը իր կերպարանքը փոխեց և պատերազմի մեջ մտավ, և ասորիների թագավորը իր 32 կարապետներին պատվիրեց ու ասավ, փոքրի կամ մեծի հետ մի պատերազմեք, հապա միայն Իսրայելի թագավորի հետ։ Ու երբ կարապետները հովսաքածին տեսան, Իսրայելի թագավորը անշուշտ սա է ասելով, նրա վրա պատերազմելու գնացին։ Հովսաքածը աղաղակեց, և կարապետները տեսան, թե նա Իսրայելի թագավորը չէ, նրանից դարձան։ Մի մարդ առանց իմանալու իր աղեղը քաշեց ու Իսրայելի թագավորի զրահի օղակներին միջից խփեց նրա։ Այն ժամանակ նա իր կառավարին ասաց. «Ձեռքը դարձրու ու ինձ բանակից հանիր, քանի որ վիրավորվեցի»։ Այն օրը պատերազմը սահկացավ, և թագավորը ասորիների դեմ իր կարգի մեջ մնաց, իրիկվա դեմ մեռավ։ Վերքի արյունը կարգի մեջ էր թափվել։ Երբ արևը մտնում էր, բանակի մեջ մի մունետիկ պտտվեց և ասաց. «Ամեն մարդ իր քաղաքը ու ամեն մարդ իր երկիրը թող դառնա»։ Թագավորը մեռավ ու Սամարիա տարան ու թաղեցին, և կառքը Սամարիայի ավազանի մոտ լվացին, շները նրա արյունը լափեցին, նրա զենքերն էլ այնտեղ լվացին, տերոջ ասաց խոսքի համեմատ. Ախաբի մնացած պատմությունը ու նրա բոլոր արածները, փղոսկրով շինած տունը ու բոլոր շինած քաղաքները, ահա Իսրայելի թագավորների հիշատակի գրքի մեջ գրված է։ Ախաբը իր հայրերի հետ ննջեց, և նրա տեղը նրա որդի Ոքոզյան թագավոր եղավ։ Մենք գիտենք, որ Սողոմոնի որդու ժամանակ, Սողոմոնից շատ կարճ ժամանակ հետո մարգարեական խոսքը կատարվեց Իսրայելի վրա, որովհետև Իսրայելը մի ազգ էր, մի պետություն էր, մի ժողովուրդ էր, և բաժանվեց երկու թագավորության։ Մեկի անունը դրվեց Հուդայի թագավորություն, մայրաքաղաքը Երուսաղեմ, մյուսի անունը դրվեց Իսրայելի թագավորություն, որի թագավորները հետո չուզեցին, որ անգամ Երուսաղեմը մնար որպես Իսրայելի միակ և անզուգական քաղաքը, Սամարիան հիմնեցին որպես քաղաք, և իրենց ժողովրդին ստիպում էին, որ իրենց ուխտերը Սամարիայում կատարվեր։ Եվ այս Ախաբն էլ այդ թագավորների սերնդի հաջորդներից էր։ Ինչի էին սրանք ուզում, որ Սամարիայում ժողովուրդը գնար ուխտի, քանի որ և մարգարեական գրքերում հատկապես հիշում եք Սողոմոնը, երբ տաճարին ավագաթիկն արեց, ինչ աղոթեց Աստծուն, ասում է ամեն մի մարդ, որ աշխարի որ ծայրում են լինի, եթե դեպի Երուսաղեմ նայի ու քեզ աղոթի տեր, ես աղաչում եմ, դու այդ մարդու աղոթքը լսիր։ Եվ դրա օրինակը ունենք, հիշում եք Դանիելին ոնց բռնացրեցին։
Դանիելը Սողոմոնի այս խոսքերից ելնելով ինքը գտնվելով որտեղ Ասորեստանի մայրաքաղաքում, հա, լինելով Ասորեստանի թագավորի պալատականներից մեկը, սովորություն ուներ միշտ դեպի Երուսաղեմ իր լուսամուտները բացում ու աղոթք էր անում։ Բայց այս Սամարիայի հուդայի իսրայելացիները իրենք մտածում էին, ինչու պիտի մենակ Երուսաղեմը մնա տիրոջ զոհ մատուցելու ուխտագնացության քաղաքը, իրենք կուզեն Սամարյան էլ կդարձնեն այդպիսին։ Ինչի եմ սա շեշտում, շատ հաճախ մենք էլ մտածում ենք, ինչ պարտադիր է Աստծո դրած տեղերը մնան այդ սրբավայրերը, մենք էլ սրբավայրեր կհորինենք։ Է, մեր հորինած սրբավայրում աղոթողն ինչ կստանա, բանել չի ստանա, բայց Աստծո սրտով եղած աղոթավայրում շատ լուրջ բան կկատարվի։ Որ գնացել էի սպիտակ, Սասուն եղբայրն ասեց, «Էստեղ մի հատ մոտիկ թուխ մանուկ կա, սրբավայր, կգաս իրար հետ գնանք»։ Ասի գնանք, ու ճանապարհին խոսում էինք, պատմեցին մի 4 տարի թե 5 տարի առաջ Ռուսաստանում ապրող, հիմիկվա լեզվով ասած, մի բաշարող տղա, շատ բաշարող ապրում, ապրում ու անդամալույս է դառնում, նստում է սայլակի վրա, ինչ անում են հնար չկա, բժշկական ոչ մի բանով էս մարդը ոտքի չի կանգնում։ Մի օր սա երազին տեսնում է, որ էդ իրանց փոքր Հայաստանի լեռների մեջ աննշան մի գյուղի էդ մատուռն է գնացել ու լավացել է, ու մտքին դնում է, որ անպայման գա։ Շատերը խորհուրդ են տալիս, որ այ մարդ, դու խելոք մարդ, ջահել, էդ ինչ ես անում։ Բայց երբ մարդը մի բանից հոգնած է ու կարիքը ունի փոփոխության, ամեն բան կանի, այս մարդը գալիս գնում է այդ ուխտավայրը, սայլակի վրա նստած գնում է, սայլակից ոտի բարձրացած իր ոտքով հետ է գալիս։ Մի հետաքրքիր բան է անցնում մտքով, ասում է, այս ուխտավայրը որ սարքել են, այս անտաշ, որ նայեք, կիմանաք, մի աղքատ մարդ, երևի այդ անտաշ քարերը հողով դրել են իրար վրա, այս մարդը գնում, այդ նույն շինությանը ձեռք չի տվել, դրսից տուֆա պատելա ու գեղեցիկ տանիք է դրել, որ հանկարծ ջուր չքաշի, չփչանա շինությունը, մնա, պահպանվի։ Եվ ասում է, մարդիկ զարմացած իրար հարց էին տալիս, «Հիա, այս սուրբը մինչև հիմա սես բաներ անում»։ Գիտենք ինչի, երբեմն մենք գիտենք քրիստոնեությունը թալիսմանա, առանց հավատի գնում ենք, ուզում ենք հավատի բոլոր արդյունքը ստանալ, չի լինում, հետո էլ մտածում ենք, «Այս սուրբերը արդեն կամ հոգնել են, կամ զորության պակաս ունեն, ինչ-որ բաներ չունեն մեզ տալու»։ Չենք մտածում, որ մեր հավատն է պակասել, մենք անհավատությամբ ենք գնում։ Եվ այս սուրբերը բոլորը Աստուգահի առջև կանգնած արդարներն են, որոնց բարեխոսությամբ Քրիստոսը որպես Աստծո լսում ու կատարում է իրենց աղաչանքը հավատով մոտեցող մարդկանց համար։ Եվ էլի հետ կանք ես մեր պատմությանը, Ախաբն էլ մի մարդ էր, ու իրեն թվում էր, եթե ինքը Իսրայելի վրա թագավոր է, ուրեմն ամեն ինչ կարա անի, էլ ինչ կարիք կա Իսրայելի Տեր Աստծուն հարցնելու, Իսրայելի Տեր Աստծուն հնազանդվելու, Իսրայելի Տեր Աստծո մարգարեական խոսքը ընկալելու, երբ շատ հաճախ, որ մենք էլ ենք ասում, եթե այնպիսի մի բան լինի, որ ասենք, հա էլի, ես ոնց եղավ կհավատանք, դա եղավ Աքաբի հետ։ Աշխարհի մեծագույն մարգարեներից մեկը, որը արժանացավ հրեղեն կարգերով երկինք գնալում, Եղյան, ինքը անձամբ խոսել Աքաբի հետ, անձամբ
Ախաբը Եղյայի միջոցով լսել է, որ 3 տարի երաշտ պիտի լինի ու եղելա, լսել է, որ անձրև պիտի գա, այլևս երաշտը պիտի վերանա, էդ էլ ա տեսել, բայց սրտում զղջում չկար, փոփոխություն չկար։ Ուղղակի մի անգամ, երբ Մարգարեն բողոքում էր, որ ինչի՞ չես սատկացնում ես Ախաբին, Աստված ասում ա նայի, հետը խիստ խոսեցի, կծկված մանա գալիս, մեղքս գալիս ա, ինչի՞։ Դժող գնացողներին էլ ա Աստված մեղքում, սիրտը ցավում, որովհետև ինքը ծնողը, ինքը բոլորին արարողն ա, ոչ մի մարդ պատահականորեն ծնունդ չի առելու եկել, ոչ մեկը չի կարողանալու Աստծոնապացուցի, որ այ Աստված, դու որտեղ էիր, որ ես ծնվեցի ու լուս աշխարհ եկա, դու իմ հետ գործ չունես, Աստված բոլորիս ապացուցելու է, որ ինքը հրամաններով դրել էր, ես ոնց պիտի կազմավորվեի, ու երբ մորս որովայնում ձևավորվում էի, ինքը ոնց էր եկել ինձ ծածկոց եղել, ու ոնց էր ամեն օրգանիզ կազմավորման վրա աշխատում։ Մի օր մի երեխա ասեց, բա որ Աստված ամեն մեկին ստեղծել ա, ինչի ա գեշ մարդիկ ստեղծել։ Գեշն էլ մեր հասկացողության բա, գիտեք, ենքան մեզ համար իբր թե գեշ երևացող մարդիկ, Աստծո համար ենքան արժեքավոր են, և առատաց գիրքը մեզ նաև սիրունի համար է սովորեցնում։ Ասում է գեղեցիկ կինը, ոնց որ ստեղծագործության մեջ կինը ավելի նուրբ ստեղծագործություն ա, չէ, բայց ասում ա, որ իմաստություն չունի, ինչի ա նման, խոզի քիթը անցրած ոսկե օղակի նման ա, հիմի խոզի քիթը կուզեք ոսկե անցկացրեք, կուզեք մի հատ պարան կապեք, չգիտեմ ինչ արեք, նույնը չի, միշտ ցեխերի մեջն ա։ Եվ այս Ախաբը լինելով իսրայելացի, ազգությամբ իսրայելացի, երևի որտեղը գար են մեծահարուստի նման Աբրահամին հայր էլ պիտի կոչեր, հիշում եք Աղկատ Ղազարոսի մեծատան պատմությունը, ասմա այ հայր Աբրահամ, այդ ոնց որ Աղկատ Ղազարոսին գիրկը տեսարե, մի ուղարկի թոգային մի կաթիլ ջուր բերի, չէ՞։ Եվ այս Ախաբը լինելով Աբրահամի զավակ, լինելով իսրայելացի, լինելով թագավոր, շփվելով մարգարեների հետ, մենք տեսնում ենք իր չար կամքի դրսևորումը, իրեն մատնել էր մի չար ճանապարհի։ Աստված ոչ մեկից չի նախատեսում, որ այսքան մարդը թող գնան այս բարի ճանապարհով, կհասնեն երկինք, այս կանին էլ ստեղծեն, թող գնան չար ճանապարհով, կգնան դժոխք, ոչ, Աստված բոլորիս ապացուցելու է։ Հիշում եք Հիսուսի ասած, ասում ա, մարդ, որ 100 ոչխար ունենա ու մեկը մոլորվի, 99-ին չի թողի գնակորածի հետևից, գտնելուց էլ ինչ անի, շալակի բերի, ուսերի վրա առնի ու բերի ու ուրախանա, ինչ էր, կորածին գտավ։ Այդ Աստվածն ա երկինք երկիր արարող Աստվածը, բայց հաճախ մենք թողնելով երկինք երկիր արարող Աստծուն, սկսում ենք պաշտել մեր հորինած Աստծուն, նույն անունները դնելով, բայց Աստված հավս չի ընգնում, որ մենք սկսում ենք նույն անունները օգտագործել, հապա Աստված նայում է մեր ազատ կամքի գործադրմանը, նայում է մեր որոշումներին ու մեր ընտրած ճանապարհին։ Եվ տեսնում ենք այս հովսաքաթը, որ Հուդայի, այսինքն իսրայելի ավել փոքր մասի թագավորներ, հյուր ա եկել Ախաբին, սխալներից մեկը սկսում է էստեղից, ինչի էր հյուր եկել։ Աստվածաշունչ Մատյանը մեզ տեղեկացնում է, որ հովսաքաթը խնամի էր դարձել Ախաբի հետ ու հիմա էլ հյուրեր եկել։ Եվ հանկարծ հովսաքաթի գալու ժամանակ
նստած են, երկու թագավորներ հանդիպել են, ասում է Աքաբը արդեն 4-րդ տարին է, որ Հուդայի վրա հովսապատն էր թագավոր, եւ 3 տարի Աքաբն էլ ասորիների հետ պատերազմ չեր ունեցել, ու հիշել է, այս Ռամոթ Գաղադը իսրայելի տարածքներ ասորիները գրավել են, չգնան հետ գրավել։ Ու թեքվում Հովսապաթին, ի՞նչ ես կարծում, ասում է, չգնանք գրավենք։ Հովսապաթը 3-րդ տեղը սխալվեց։ Ասում են, դու ինչի չգնանք, նույն ազգն ենք, նույն ժողովուրդն ենք, դու էլ ես թագավոր, ես էլ եմ թագավոր, նույն ձիերն ունենք, այսինքն կենդանիներն էլ իրարից պակաս չեն, նույն հողի ջրի վրա ապրող ենք, գնանք։ Ու անմիջապես ուշքի ա գալիս, ասում ա, բայց արի մի հատ Աստծուն հարցնենք, հետո գնանք, էլի։ Ու մենք տեսնում ենք, այս Աքաբը մարգարեների կողմից էլ էր առած։ Հիշում եք Եղյան, որ Հեզաբելի մարգարեներին կոտորեց, քանի հոգի էին։ Քանի 100? Մենք տեսնում ենք 400 են ժամանակա ունեցել, կոտորվել են, հիմա էլ 400 կա։ Երևի Աքաբի համար էս կարևոր թիվեր, հա պետք է 400-ը ապահովեր։ Կանչում են, բոլորը միաբերան ասում են, գնա, պիտի հաղթես։ Էս Հովսապաթը երևում ա սրտի մեջ հանգիստ չի, ասում ա, լավ, էլ հեչ մարգարե չկա, մեկին էլ գտնենք, կանչենք, ասում ա, գիտես, մեկը կա, դուք տեսեք Աքաբի ասածը, ասում ա, այդ մարդը կարա ինձ ասի, թե Աստված ինձ ինչ է ասելու, բայց այս մարդը իմ համար լավ բաներ չի ասի, չեմ կանչում։ Ինքը համոզված ա, մի քան պիտի գա ու ասի, այն ինչ որ երկինք երկիր արարող Աստվածն ասում։ Հովսապաթն ասում ա, դու թագավոր ես, էլի յանի, եթե Աստուց էլ վախենում ես, ուտես մի խոսի։ Այ Հովսապաթ ջան, եկեում կողտնես նստե, ինչ խրատներ ես տալիս, չէ՞։ Լավ խրատներ ա տալիս ես Հովսապաթը, այստեղ մի կարևոր բանի ուշադրություն դարձնենք, ինչքան էլ լավ խրատներ տանք, բայց եթե ի վերջո նույն ճանապարհով են գնալու, ի՞նչ ա տարբերությունը։ Կանչում են Միքիային, ու տեսեք Միքիային կանչող այ Մարտասմայանի գլխացավանք մի ստեղծի քո համար, գնա, բոլորը Աքաբին ասել են լավ կլնի, դու էլ ասա լավ կլնի, քաշվի մի կողմ։ Այս Միքիան ոնց որ ականջով մարդ ա, գալիս ասում ա, հա գնա, շատ լավ ա լինելու, բայց մենք Աքաբի մինուս հարցն ենք լսում, քանի անգամ ասում ա, երդվեցնեմ, որ դու Աստուանունով ինչ ճիշտ ասես, ինչի ես երդվացնում, եկել ա, լավ էլ քո համ ուզած բաները խոսում ա, բա ինչի ես 7 անգամ երդվեցնում։ Այս խեմ կրկնում ժողովուրդ, մեր բերնից դուրս եկած խոսքերով դատվելու ենք մենք, մեզ թվալու ա դատարկա, մեզ թվալու ա, դե խոսեցինք էլի, բայց լավ իմանանք, մեր դատարկ խոսքերի համար էլ ենք Աստծուն պատասխան տալու։ Միքիան ասում ա, դե հիմա լսի, ես Աստծո անունով քեզ ինչ եմ ասում, Իսրայելը հովիվ չունեցող, լեռներում թափարող, օրինակ ոչխարները, այդ ծարերի ծերպերը գնում են, գնում են այն ժամանակ, երբ անտեր են, ոչխարներն այդ համարձակ անասուններ չեն, այծերի նման գնան ծերպերում կորեն լեռների մեջ, բայց երբ անտեր են ու մոլորված են, ամեն տեղ էլ կկորեն, լավ էլ լեռների մեջ կգնան, կխորանան ու ամեն տեսակի փորձանքի կգան, բայց ասում ա, մի հետաքրքիր բան ա պատմում Միքիան, երկնքում կատարված, ասում ա, ես տեսա տիրոջը, որը հարցնում էր, ով կգնա ու Աքաբին կմոլորեցնի, ինչի էր ես հարցը տալիս, Աստված էսքան չար Աստված ա,
Մենք մի բան պիտի հիշենք, Աստված չար Աստված չի, ոչ մեկիս նկատմամբ չարը չի տրամադրված։ Բայց կանխագետ Աստվածա ու գիտի մեր չարությունը արդեն հասելա իր գագաթնակետին, անպայման պիտի փլվի։ Եթե դեռ կյանքիդ մեջ չգիտես թե ինչի վատ բաների ես հանդիպել, գնա կյանքդ լավ ուսումնասիրի, որովհետև մի կարևոր պայման կա։ Եթե ընկածդ տեղը հիշես, իմանաս, անկեղծ զղջած Աստված ողորմանալու է։ Եթե չէ, դեռ պիտի գնաս իր հավիտենական դատաստանի առջև կանգնես։ Եվ ասում ա, որ մի ոգի դուրս եկա, մեկն ասում ա, ես ասեց, մյուսը են։ Գրված չի թե Աստծո գահը, որ շրջապատված էր հրեշտակներով ու հրեշտակի գնդերով, այս բարի հրեշտակներն ինչ էին ասում, բայց ես չար ոգին, ռեալ գնաց կանգնեց Աստծո դեմ, ասեց կգնամ, բոլոր մարգարեների բերանը սուտը կդնեմ ու կկործանեմ ախաբին։ Իմանանք, մեր կործանման հեղինակը Սատանանա, և երբ մենք կործանվում ենք, կանխագետն Աստված տեսել ա, մենք ոչ մի ձևով ախաբի նման չենք ուզում դառնանք իրա, չենք ուզում խոնարվենք։ Հիշում եք, որ երբ շեշտեցի, երբ մի անգամ ախաբը խոնարվեց ու մարգարեն ասում ա, ինչի չես ոչինչ ասում, ասում ա, խղճում է։ Մեր խոնարվելուց Աստված միայն մեզ խղճում ա, բայց չխոնարվելուց արդար Աստված անպատիժ չի թողնում մեղքը, որովհետև եթե թողնի, ինչ կլինի, անօրեն, օրենք չգործադրող, օրենք չհարգող Աստված։ Իսկ Աստված այդպիսին չի, մերնակ մեր հորինած Աստվածներն են, որտեղ ինչ կան ուզում ենք, այդ Աստվածը դառնում ա օրենքը ատող, օրինազանց, բայց իրական երկինք երկիր արարող Աստվածը երբեք օրինազանցություն չի անում։ Եվ այս ախաբը լսում ա, որ պիտի գնաս ու պիտի կործանվես, բայց տեսեք, իր հպարտությունը թույլ չի տալիս, հրապարակում նստել ա, հովտափապն ա ներկա եղե, ամբողջ Իսրայելը, ու ինքը պատմել ա, որ Ռամով գաղադը մերն էր, բա չգնանք գրավենք, բա ձերն էր, են չի տվիք, էլ էտ նույն հերոս թագավորներից էին քո նման նստած, ինչի կարողացավ Ասորստանը գալ ու գրավել Ռամով գաղադը։ Եվ եթե պատմականորեն Աստվածաշնչի պատմական տվյալներով հետ գնանք, այս Ռամով գաղադը լավ էլ կենտրոնական մասը, ու տեսնում ենք, սրանք գնում են պատերազմի, հովսապակը հան վախենում ա, դուք տեսեք, ասմա ուրիշ մեկին կանչենք, լսում ա թե երկինք երկիր արարող Աստծո անունից այս մարգարեն ինչ ասում, համենիքն էլ իրա հպարտության ձիուշ չի իջնում, գնում ա ախաբի հետ։ Սա օրինակ ա, որ երբեմնել մենք, լավ լսելով, թե Աստված մեզ ինչ է ասում, ոս թե խոնարվեմ, ոս թե որոշումիցս հետ կանգնեմ, գնա, օգուտ չես ստանալու։ Ու տեսենք ինչ եղավ, Ասորստանի զորապետները չգիտեն, թե այս երկու թագավորները ինչ են արել, բայց գլխավորողը, հրամանատարը ասում ա, ուրիշ մարդով չզբաղվեք, կաշխատեք թագավորին վրնացնել ու սպանել։ Ախաբ, ինչի ես ծպտվում, ինքը գիտի, որ միշտ թագավորի հանդերձները հասարակ զինվորից տարբեր են, չէ՞, մտածում ա, հովսապատով խաբս կգցի, ինքը ապահով կմնա։ Այ թե բարեկամությունը որտեղ ա, արի գնանք, քո գլխի հաշվին ես մի քանի օր էլ կապրեմ։ Հավատացեք ժողովուրդ, մենք էլ ենք էդպես, երբեմն մեզ բարեկամ կարծած, մեզ մտերի մեղողի հետ էդպես վարվում, շատ անճիշտ հաշվարկա։ Գնում են, բոլորը, որ տեսնում են հովսապատը թագավորականը գեստովա, ուժը կենտրոնացնում են իրա դեմ,
մենք չգիտենք թե այդ ինչ աղաղակա լինում։ Բայց ասում աղաղակի դիմացան սա չի ակաբը։ Մեկը առանց հաշվելու ակաբնովա որտեղա ինչա, պատահական նետը արձակում, ու ես նետը պիտի գնա զրահավորված թագավորի, զրահի արանքի ծնենք վիրավորի, որ թագավորը մահացու վեր կստանա։ Ո՞վ է այս անողը։ Սա մի լավ բան հասկանանք, երբ Աստված իր պահպանությունը մեր վրա տանի, բոլորը գիտեն թե ինչ անեն։ Եվ մահվան հեղինակը ո՞վ է, Սատանան։ Ու Սատանան այդ ակաբին իր ձեռքի մեջ գործածելուց սպանելու մեջ էլ չթերացավ, ինչի՞, հանկարծ չմի էսի մի հատ էլ խոնարհվի ու զղջա, թող վերանա, հաշիվը վերջանա ու գա դժողք, մեռավ։ Ամբողջ Իսրայելի միակ օգուտ էին մնաց, հսկա ժողովրդի կոտորած տվեց, ոչ մի տարածություն էլ չազատագրեց։ Երբեմն մեր կյանքում էլ է այդ լինում, մենք ոչ մեկին, ոչ մի բան էլ չենք ազատագրում, բայց հսկա ժողովրդի կոտորած ենք տալիս, ով ա սրա պատիժը կրելու, անողները, անողները։ Եվ տեսնում ենք, եվ շատ կուզենամ գնակ Ախաբի ամբողջ պատմությունը կարդակ, մի անգամ մեկ ասեց, որ կինը պես չար էր, Ախաբն ինչ աներ, բա այդ Ախաբը այդ կնոջ ինչ աներ, ծառան։ Բոլոր Իսրայելին վերերկացե հայտարարել էր, որ ես հեզավելի ծառան եմ, թե ամուսինը։ Ես ինչի եմ շեշտում ամուսիններ, երբեմն ձեր կանայք բաներ են անում, ու դու կնես չկվեղ կանում եք, ինչ անեմ, կիններ։ Ես որ գնամ, մի հատ պին պաչելու եմ մեր Աբրահամ հորը, մեր Աթամ հորը, ու ասեմ, Աթամ ջան, երբեք չկարողացա քեզ դատապարտել, որովհետև քեզանից հազարապատիկ, դեռ որ ճիշտը հաշվեմ երևի միլիոնապատիկ ամ պետք գտնվեցի, բայց ինչ շուտ ասեցի, այ Աստված ջան, ես ինչ անեմ, ես քո տված կինն էր, ինչ արես չարեց։ Աթամ ջան, բադուր էիր, որ քեզ գլուխ էր նշանակե, որ այդ կին ընդամենը քո օգնականն էր, ով պիտի զբաղվեր քո կնոջով։ Այսօր մեր տներում չկան դարձիրակ ու ղեկավար եղող տղամարդիկ, աղաչում եմ ձեզ, Ախաբի պատմությանը լավ հետևեք, եթե հեզաբելներ մնան ձեր տներում, մի օր Ախաբի նման հավիտենապես է ձեր կյանքը վճարելու։ Գնանք Հովսաֆաթի օրինակին, դարձավ, գնաց Հուդա, Երուսաղեմ, երբեք իր վրա Աստված չեր թողել թշնամ ու բանակը գար, մեկ էլ լուր են բերում, մի հսկա բանակ ա գալիս թշնամու, այս խեղճս վախկոտ էր, տեսեք ընդեռիսկով գնաց է կռիվ, հիմա իր բաժին երկիրն ա թշնամին եկելա, ամեն ասում ա հավաքվեք տաճարի դեմը, գնում, տեսեք ինչ անում, բայց այդտեղ շատ լավ բան անում։ Բոլորս այս օրինակին հետևենք, անգամ չի ծնրադրում տիրոջ առաջ, թռվում ա, են երեխեքը հեշտ տեսել, էք որ շատ խեղճ են, ոնց են թռվում գետին, այդ ենք թռվեց գետին Հովսաֆաթը, ճակատն էլ հողին խփեց, ասում Աստված դու գիտես, որ ես թշնամուցս վախենում եմ, ես հեչ կռվի գնալու բան չեմ, ազատի ինձ։ Աստված իրա հետ խոսեց, ու տեսեք թագավորը ընդհանուր ժողովրդի առջև այդ բանը անում, առանց ամաչելու, որ ես հասարակ ժողովուրդը կասեն, բա ես էլ թագավորա, հիշում եք, որ տապանակուխտի դեմ Դավիթ թագավորն ընկած պար ու մեր կնկինը ինչ ասեց, ասում այ մարդ չես էլ ամաչում, ընկել ես ծառաներիդ հետ պարում ես, ժողովուրդը քո մասին որպես թագավորի ինչ կմտածի,
թակավորն ասում է, ես ժողովրդի առաջ չէի պարում, իմ տիրոջ առաջ էի պարում։ Չէ՞, ես հովսապատն եմ, իր տիրոջ առաջ հանգե, ժողովրդին, ով կտեսնի, ով ինչ կմտածի իր համար մեկա, բայց պատասխանն ինչ եղավ, դու ասում ես պիտի գնաս կրվի դաշտ, բայց ես քո թշնամուն պարտության եմ մատնելու։ Հովսապատը չգիտի ոնց գնա, վախենում, ահա պատի, ասում ինչ կլինի, մի ուղարկի էլի։ Ինչ լավ Աստծո հետ սենց խոսելը, ձեր կյանքում դուք սենց Աստծո հետ խոսել եք, ինձ թվում է բոլորը դեր խոսել եք, եթե չխոստովանեք, մեկա Դատաստանին խոստովանելու եք, իմ նման ես էլ եմ լսելու, որ բոլորս էլ Աստծո հետ խոսում ենք, ինքն էլ մեզ հետ է խոսում, ուղղակի ուզում ենք ուրիշներին ցույց տալ, ոչ ինքն է խոսել, ոչ ես եմ լսել։ Եվ այս հովսապատը իսրայելի պատերազմների մեջ մի եզակի պատերազմի ձև ամշախում, հանում է երկեցողներին շարում, թմբուկով, երկով վախկոտը, գնում է պատերազմ։ Թշնամին որ լսի, պիտի ասի աման, իսկ թագավորն էս ինչ ռիսկով է, պատերազմի գալուցել է նվագում ու պարում, մենակ հովսապատը դիտեր, թե ինքը ինչ վախկոտ է, ու իր ամբողջ հույսը իսրայելի Տեր Աստվածն է։ Ինչ եղավ, Աստված տարավ այդ տեղը, որտեղ պիտի հանդիպեր թշնամու բանակին, բայց մի բան ապացուցեց, դու կգաս, կկանգնես ու կտեսնես իմ հաղթանակը։ Արդեն թշնամին իրար դեմ ելած իրար կոտորել էին, էլ մարդ չկար, որ հովսապատի դեմ պատերազմեր։ Հովսապատը ընդամենը իր զորքով 4 օր էդ ավարներ բերում Հուդա, Երուսաղեմ, որ տեղավոր էր։ Աստված ուզում ա մենք էլ սենց լինենք, վախկոտ բայց նվագելով գնանք մեր թշնամու առաջ։ Ինչ կանենք, ավարով կվերադառնանք, կոտորածով ու կորուստով չենք վերադառնա, մեր չունեցածն էլ, մեր չվաստակածն էլ կբերենք, կլցնենք մեր տները։ Այսօր էդ Աստվածը մեր էլ Աստվածն է, մենք ընտրենք, մենք հովսապատի կերպարը պիտի մեզ որպես նախապայման ընդունենք ու գնանք, թե Ախաբի նման հա պիտի ուզենանք հակառակվել, հակառակվել ու էլի հակառակվել, մինչև որ մարգարեական խոսքն էլ կատարվի։ Հիշում եք Ախաբի համար ինչ ասում, քո արյունն էլ դեռ քո 3-4 ծերունդների արյունն էլ շներն են ուտելու։ Ախաբը երևի ասում էր, կարգից դուրս չգամ, տենամ արյունը շները ոնց կուտեն, էլ չգիտեր կարգը պիտի լվանան, որ իրենից մաքրեն, այդ շներն էլի այդ արյունը կուտեն։ Ժողովուրդ, այսօր այդ Աստծո հանդիպման ժամանակը մեզ համար գնալով կարճանում է, օրը մի օր կարճանում է, գնանք մեր տները, լավ տենանք ով ենք մենք։ Մի բան էլ ասեմ, որ ձեզ օրինակ վերցնեք, այդ սխալը չանեք։ Վանաձորում ասի ժողովուրդ, ես վերջի շաբաթը ով ա ինչ մեղքով, դե ասեք էլի մի ամաչեք։ Մարդիկ 15 րոպե մտածում էին, որ գտնեին մի շաբաթում իրանք մի մեղք, արել են թե չեն արել։ Հիմի մենք ոնց ապաշխարենք, 15 րոպե մտածեք, 150 մեղք գտեք ժողովուրդ ջան, ես քիչն եմ ասում։ Գիտեք ինչի, ով սրբության կյանքի մեջ խորանում ա, նա իրա մեղքերը շատ ա տեսնում, ով սրբության կյանքին մոտ չի գալիս, նա մեղք չունի։ Գիտես ինչ արդար ա, գիտես ինչ սուրբ ա, բայց մեր տերը մի գեղեցիկ նախադասություն էլ ա գրել, սուրբ հոգի Աստծո ձեռքով, ով ասի մեղք չունեմ, սուտ ասանա։ Ես ձեզ աղաչում եմ, սուտասան մի եղեք, համեր ինձ մի պատմեք, մտեք ձեր ներքին սենյակները,
Աստծուն պատմեք, որ ազատագրվեք, որ մաքրվեք, որ հաղթեք, այլապես դուք էլ մի օր սատանայի դեմ պատերազմի եք դուրս գալու, ով ձեզ հաղթանակ պիտի տա։ Թորս, որ փոքր ասստատ էտ սատանան վատնա, չէ, ասի հա, ասեց, որ եկել է, ընենց եմ քացով տալու թռնի։ Հաճախ մենք էլ ենք ուզում սատանային քացիներով թռցնենք, հավատացեք, ոչ մեկս էլ չենք կարող, փչի մենք կթռնենք։ Լուսակի հրեշտակ ա եղել սատանան, աստծո թագավորության մեջ ա ապրել, շատ բաներ գիտի ինձնից քեզնից առավել, Սուրբ գիրքն էլ ինձնից քեզնից լավ գիտի, աշխատի հանկարծ Սուրբ գրքով էլ քեզ չբռնացնի, ճշմարտության կեսը ասելով, կեսը փոխելով, ու դու հաղթող դուրս կգաս, ինչի՞, Քրիստոսը հաղթելա, նաև հարությունից անմիջապես հետո, երբ յուղաբեր կանայք հանդիպեցին Քրիստոսին, ասմա, գնա եղբայրներիս ասա, ես Գալիլեա լեռան վրա իրենց պիտի հանդիպեմ։ Գնացին աշակերտներն էդ հանդիպմանը, ու առաջի հայտարարությունը, որ արեց, թե երկնքում, թե երկրի վրա, ամեն իշխանությունից տրված է, մեր Տերը թե երկնքում, թե երկրի վրա և թե սանդարամետում, հաղթած Քրիստոսն է, երբեք գերեզմանները չէին բացվի, ու մեռելները Սուրբ քաղաք չէին կարող հարություն առած մտնեին, եթե Քրիստոսը ճիշտներ ու դժոխք ավիրեր։ Եկեք մենք ապավինենք, դժոխք ավիրող, մեղքից մեզ ազատագրող, մեզ զորություն տվող, իր կամքը կատարելու չափ մեզ զորացնող Աստծուն, ու հետ Աստվածը կհաղթի մեր միջոցով։ Մենք չենք գնա կործանվելու, մենք կգնանք հաղթելու, մենք կգնանք ավար բերելու, ավարը մեր կյանքում Աստծո օրհնություններն է, երանի են մարդուն, ում կյանքը, ընտանիքը, ում համայնքը լի Աստվածային օրհնություններով, և թող այդ երանելի մարդիկ Քրիստոսի շնորհով մենք լինենք, ամեն։